Աշոտ Սարգսյան, զինվորական թոշակի, ծնունդով Արցախից, բայց ապրում եմ Երևանում։ Ինչպես եք տեսնում ստեղծված իրավիճակի ելքը, արդեն մի քանի օր է Մակի գրասենյակի դիմաց արցախցիները փակել են, ինչ ակնկալիքներ կան։ Ակնկալիքներ կարելի ասած պրինցիպի չկան, քանի որ դեպքերի զարգացումը ցույց է տալիս, որ աշխարհը փուչ է, ոչ մի բան հաշվի չի ուզում առնի, դրանից ելնելով, քանի որ աշխարհի հզորները մեր իրավիճակը եւ իրողությունը փորձում են օգտագործել իրենց նպատակների համար ու թքած ունեն հայ ժողովրդի վրա, ու հայ ժողովրդը, к сожалению, չի հասկանում, ոչ մի բան ես առանձին չեմ սպասում, կարող է տեղի ունենում խաղ, այս ճամփի փակելն էլ էսի խաղ է, իսկականից խաղ է, ով ում հետ է համաձայնեցված չեմ կարա ասեմ, կարա մի ընդհադրեմ, մի կողմը կազմակերպել է, մյուս կողմի համաձայնությամբ, երրորդ կողմը լռում է, փոչ աշխարհն է ծեմբոլի լռում է, էսա իրողությունը։ Այս իրավիճակին համահուն չէ մեր քայլերը, այնինչ անում ենք, դեսպանատների դեմ ակցիաներ, փոքրիկ հանրահավաքներ։ Բացարձակապես համահուն չի, եթե հայ ժողովուրդը այս ես ասում եմ գիպնոզային վիճակում չլիներ, ինչ-ինչ պատճառներով, երևի արդեն, եթե մի քիչ ասենք պատկերացնենք 88-90-ական թվերի մարդկանց վիճակը ու հայրենասիրությունով սենց լցված այդ հոգեբանական վիճակը, երևի այս դեսպանատները, որտեղ որ օրերով օրից օր նամակներ են տանում, հանդիպումներ են խնդրում են, չգիտեմ ինչ են անում, այս դեսպանատները երևի քարոքան դարված կլինի ու ճիշտը էսի կլիներ։ Իսկ ինչ կարելի է անել ներկա մոմենտում, եթե ինչ-որ հնարավորություն ունենայի պետական օղակ, ասենք, կոնկրետ ոֆիցիալ ես պետության կողմից նամակ կուղարկեի այս դեսպանատներին, ասենք Մինսկի խմբի դեսպանատների 3 խումբեն, ՕՆ-ի ես գրասենյակին, 1 օր, 3 օր, չգիտեմ, էսի մի քիչ մտածելու հարց է, ժամանակ կտայի, գնան ամբողջ իրենց հիմնական կազմով տեղ հասնեն ու ճամփան բացեն ու ձեռնարկեն միջոցառումներ ճամփան բաց պահելու համար, դեռ ավելին, որ այդ գրված է նոյեմբերի 9-ի դավաճանական այդ հայտարարության մեջ, որ պիտի ապահովեն, հիմի չեն ապահովում, դրա համար ես ժամանակ կտայի, չեն ապահովում, այդ լրիվ դեսպանատները կփակի, իսկ դեսպանատան աշխատողներին պերսոն նոն գրատաս տեղից կհանեի, երբ որ խեքները կհավաքեն, կսկսեն գործել, այն ժամանակ թողան ու աշխատեն, ոչ թե այստեղ հայերին կողտալով, չգիտեմ, այս իրավիճակի ներկայանելով, ոչ մի բան չանելով, ապշե մեզի ծաղրացու սարքեն, ես չեմ ընդունում այս իրավիճակը։ Տարբեր երկրներից այնուամենայնիվ հայտարարություններ եղան, ՄԱԿ-ից եղան հայտարարություններ, մեզ այդ հայտարարությունները այսօր կարող են օգնել և իրավիճակի վրա կարծես թե որևէ ազդեցություն չունենա։ Ես սկզբից ասեցի, որ տեսնում եմ, որ խաղ է գնում, ու այդ խաղի կանոնների հիման վրա այդ նմանատիպ արտահայտություններ պիտի լինեին, ու այդ արտահայտությունները կային, բայց ի զարմանս Ռուսաստանից ես չլսի, կարծեմ չկա։ Դրա համար, որպեսզի հասկանանք, ասենք, այսի խաղի կանոնների մեջ համտնում խաղ է, թե ինչ-որ ռեալ բան է, սենց կասեմ, որ երկրի դեսպանատներից կամ ղեկավարություններից են արտահայտություններ, հայտարարություններ արել, այդ երկրի դեսպանատները այստեղ կոնկրետ Հայաստանում ինչ-որ ռեալ պրակտիկ քայլ արել են, չէ, եթե չեն արել, ուրեմն ինչ, ում համար են անում, թող վերցնեն այդ թղթերը, հայտարարությունները, չգիտի, գնամ զուգարա, մեսի սուտ բան է։ Իսկ ինչ ակնկալիք ունեք Հայաստանի կառավարությունից, որտեվ ակցիաներ կան փաստորեն դեսպանատների դիմաց, իսկ Հայաստանի կառավարության դիմաց ոչ։ Ցավալի հարց է, ես այն մարդկանցից եմ եզակի, к сожалению, որ 88 թվի ապրիլից ես չեմ ընդունել այս մարդկանց, այս ղեկավարությունը, համարել եմ գալիս են Արցախը հանձնելու, այդպես էլ տեսնում ենք, որ տեղի է ունենում, եթե չասեմ ավելի ուրիշ բառը չօգտագործեմ, ինչ հնարավորինս փորձել եմ նպաստեմ իրավիճակի փոխվելուն, բայց չի ստացվում, ու այդ չստացվելու պատճառով ես իբր իշխանության կողմնակիցներին ու ընդդիմության կողմնակիցներին կոչվել եմ, երևի ես եմ միակ ասում, երկկողմանի զոմբիներ, թեկուզ չեմ սիրում այդ զոմբի բառը, քանի որ ժողովրդին չի կարելի այդպես ասել, բայց ժողովրդը հիպնոզի մեջ է,
mânațați masă în ce mece, așa de joara, ați vorbit și mi bani real, ce are vele, este nersis ghite, e mi ce mă zândr am asfin hosă. În pe sor, ai să ișcă nu suniți, vor utanas nu uttivin, hastat inci vor, arți inci vor nu patac nero, bervelea ișcă nu cean, cam tulle tăvel, cam tulle tăvel vor gan ișcă nu cean, este mi chișcă harța cas, ies vapșe gât numem, în jamana cochis noelev, aselem, este inci vor scenara gănum, testumem, bai testumem, vor, când ne recrusere nasem, situația vășlă izbat controlea. E to e martic vor esi tu lent vil lini u heto situația vășlă izbat controlea, to când am pas han tandurs când mereu ce când trei gone jovortiț. Ce bolor pub zemli Herosen inch heros. E inch heros en yegel mer yes yerkort paterazmo Qarabagyan lori irens herosutyunu zroyatsrel en. U antslen davajaneri sharkin. Azg kortsanuma yerkire kortsanuma irenk herosen. Inch herosen. Inch en arel u himi inch en anan. Sătis e cu hat, e cu hairul hokov, asta e în gorța chisnero, cu sacța canero, miting nere în anum, uverci, udrano hamarul meu, gorțe în anum, gorșe canum, sute canum, suta paziția, bucem ban ce canum, tu lectariz, e chiar handvi, handvi, gorțanvi.